Շնորհակալություն մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, վերջին տարիներին կառավարությունը իրականացրել է մի շարք միջոցառումներ, որոնք կոչված են բարելավելու Հայաստանում ժողովրդագրական իրավիճակը, եւ անպտղության հաղթահարման ծրագիրը դրանցից մեկն է։ Ծրագիրը մեկնարկել է 2020 թվականին եւ իր ուրախություն կարող եմ ասել, որ արդեն 251 երեխա ունենք ծնված այս ծրագրի շրջանակներում։ Ծրագիրը ընդգրկում է համեմատաբար փոքր շահառուների խումբ, առաջնահերթությունը իհարկե տալով մեր զինծառայողներին, զոհված զինծառայողների ընտանիքներին, սահմանամերձ բնակավայրերում ապրող քաղաքացիներին, բայց այս նախագծով առաջարկում ենք, որ այսուհետ ծրագիրը բաց լինի Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների համար, անկախ բնակության վայրից, սոցիալական կարգավիճակից, ամուսնական կարգավիճակից եւ այլնից։ Կարծում ենք, որ այս ծրագիրը շատ սպասված է, որովհետև բավական նաև դիմումներ ունենք, որոնք որ այս պահին հերթագրել ենք, եւ ծրագրի ընդլայնման շրջանակներում կկարողանանք նաև բավարարել մեր քաղաքացիների պահանջարկը, եւ իհարկե ուղված կլինի ինչ որ առումով նաև անպտղության հաղթահարմանը։ Ասեմ, որ 2021 թվականին իրականացվել է լայնածավալ հետազոտություն Հայաստանում անպտղության ցուցանիշների վերաբերյալ, եւ ի ուրախություն մեզ մենք ունենք առաջնային անպտղության որոշակի ցուցանիշների բարելավում, ինչը կապված է թե առողջապահական ծառայությունների հասանելիության բարձրացման, թե առողջական գրագիտության իրազեկվածության բարձրացման հետ, բայց ինչպես եվրոպական շատ երկրներում, Հայաստանում ևս երկրորդային անպտղության ցուցանիշների որոշակի աճ կա, եւ նաեւ թիրախային կերպով այս խնդիրը ևս հասցեագրելու համար նախագծով առաջարկել ենք նաեւ սահմանամերձ բնակավայրերում ապրող զույգերի համար, ովքեր ունեն 1 բալիկ, հնարավորություն տալ նաեւ դառնալ այս ծրագրի շահառու և վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների շնորհիվ ևս երեխա ունենալ, այսքանը խնդրում ենք հաստատել։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, եթե կարճ ձևակերպենք այս որոշման իմաստը, խնդիրը հետևյալն է, որ գիտեք, որ շատ կանայք կամ զույգեր անպտղություն ունեն ցավոք սրտի, եւ այս որոշմամբ մենք բացարձակապես բոլորին պետական բյուջեի ֆինանսավորմամբ ապահովում ենք այն նոր տեխնոլոգիաների կիրառմամբ արհեստական բեղմնավորումը, որպեսզի այդ ընտանիքներում երեխաներ ծնվեն։ Ես դուք ասցիք սամանամերձ գյուղերում, շրջաններում երկրորդային, ուրիշ տեղերում երկրորդայինի պարագայում մենք չենք ապահովելու դա։ Պարոն վարչապետ, մեկնարկում ենք նորից նույն տրամաբանությամբ, եւ հաջորդիվ նորից կավելացնենք, կընդգրկենք ողջ ուրեմն Հայաստանի Հանրապետությունը, ուղղակի պետք է ավելի ստատիստիկ եւ այլ ընտվյալների եւ կարիք ունեցողների բազան ունենանք։ Այսինքն, պահին մենք առաջնային, այսինքն այն դեպքում, երբ երեխա ոչ մի երեխա չունի, շահառուն կամ շահառունները ոչ մի երեխա չունի, մենք ամբողջը պետական պատվերով իրականացնում ենք, ընդ որում մենք տարբեր միջոցներ ենք կիրառում, նախ բուժում, պետական պատվերով բուժում ենք իրականացնում անպտղության, հետագայում արդեն արհեստական սաղմնավորման տեխնոլոգիաներ են կիրառում ըստ անհրաժեշտության, ճիշտ ենք հասկանում։ Այո, սրանով մենք ամբողջական սպեկտրը տրամադրում ենք, եւ պետք է ասեմ, որ սա մեր ընդհանուր միջոցառումների մի հատվածն է, պան վարչապետ, մենք անդրադառնում ենք նաեւ ընդհանուր վերարտադրողական առողջությանը մեր պետական պատվերի շրջանակներում, եւ այլ ծառայություններ ևս ընդլայնում ենք։